Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարևձեզ, պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Լոկմագյոզյան, թերևս տարածաշրջանում հուզող ամենակարևոր հարցերից մեկից սկսենք։ Ադրբեջանա-իրանական փոքրիկ կոնֆլիկտ է հասունանում։ Այս կոնֆլիկտի մեջ ինչ դերակատարում ունի Թուրքիան։ Ես կասի ոչ թե փոքր, այլ մեծ կոնֆլիկտ է հասունանում այստեղ, շատ մեծ բաներ կարող են լինել, ու կարծում եմ, որ Թուրքիայի արևմտյան կողմից դա արդեն կազմված ծրագիր է, վաղուց կազմված ծրագիր է, և Հայաստանի և Ղարաբաղյան այս դեպքերը, ինչ որ կատարվեցին, դրա հետ կապ ունեն։ Իսկ կարող ենք համարել, որ այս ամենը Իրանի դեմ է ուղված։ Դե Հայաստանը փոքր բան է, փոքր ուժ են Իրանից ներկայացնում և վտանգավոր չէ նաև արևմտյան պետությունների համար, սակայն Իրանը բավականին մեծ ուժ է և վտանգավոր է նաև իրեն, կան երկրներ, որ իրեն գլխավոր թշնամի կամ մեծ որպես վտանգ են ներկայացնում կամ տեսնում։ Այս ամեն ինչը առաջերդին Պարսկաստանի դեմ ուղղված քայլեր, և մենք դա տեսնում ենք դրանից, որ որտեղ, երբ որ Ղարաբաղյան խնդիրը սկսվեց, ադրբեջանցիների հարցակումը որ ուղղությամբ էր և որտեղ հաջողության են հասան ընդեղ, դա այնտեղ էր, որտեղ Պարսկաստանի սահմանն է, իրենք Ջեբրայել և այլան մինչև Ղուբաթը Պարսկաստանի սահմանը ազատագրեցին, և իզուր չէ, որ Ալիևը այնտեղ ուզում է Ֆիզուլիում, կարծեմ, չէ, Օթակեան կառուցել։ Պարոն Լոկմագյոզյան, հետաքրքրական է, այնտեղ ինչ բնակչություն է ապրում այժմ, որ նման մեծ օդանավակայան են կառուցում։ Ինչ է կարծում, դա միայն քաղաքացիական անձանց համար է, թե նաև կարող է ռազմական նշանակություն ունենալ հետագայում։ Այստեղ ինչ կա, որ այնտեղ օդակայան է կառուցում։ Ես այն կարծիքին եմ, որ այս օդակայանը, ասենք, ինչ որ քաղաքացիական մարդկանց կամ բեռների համար չէ, այլ ռազմական օդակայան է լինելու, և դա կարող է նաև ուրիշների համար կառուցվի, կամ նաև գուցե ուրիշների փողերով է կառուցվում, ոչ թե Ադրբեջանի համար, Ադրբեջանը այնտեղ անելիք բան չունի, այնտեղ ինչ պիտի տանի բերե, սակայն ուրիշները կարող են ինչ-որ բաներ տանին բերեն, և գիտենք, որ արդեն վաղուց կան այդ ուրիշները ադրբեջանական հողում, և Իրանն էլ դրա մասին խոսում է արդեն, օրինակ խոսում է Իսրայելի արկայության մասին, իհարկե մենք էլ բոլորս գիտենք նաև տերորիստների արկայության մասին, մենք գիտենք նաև, որ Աֆղանիստանից նաև ուրիշ տերորիստներ են գալիս այնտեղ բնակվում, և իմիջիայլոց հետաքրքիր է, աֆղանական անխնդիրը այսօր լուծվեց, այսպես ասած, այնպես չլուծվեց իհարկե, ինչպես որ մեզ առաջ ասում էին, թե ինչպես պետք է արվի և այլն, միանգամից ուրիշ ճանապարհ ստացավ, և այսօր Ամերիկայի և Թալիբանը իրար հետ շատ լավ համագործակցում են, շատ ուրախ սվարթ նստում, իրար հետ խոսում, զրուցում են, և երևում է, որ համամիտ են իրար հետ, ինչի մեջ են համամիտ, այդ Ամերիկան, այդ իր հսկայական զինանոցը ինչի թողեց ու հերացավ, և թողեց իհարկե Թալիբանին թողեց, Թալիբանը պիտի վերցներ, դա չէ գիտեր, ինչի չոչնչացրեց այդ զենքերը և այնը, դրանք բոլորը հարցեր են, որոնց պատասխանները գան իհարկե, եթե մի քիչ ասենց մոզաիկները իրար կողքավաքեք, այդ նկարը երևում է։ Արդյոք կարող ենք ենթադրել, որ Պարսկաստանի շուրջ օղակը սեղմվում է հաշվի առնելով սահմանակից պետություններին։ Այսօր Պարսկաստանի դեմ մի արշավ կա, այսինքն վաղուց սկսված իհարկե, և Ղարաբաղյան խնդիրը դրա հետ կապ ունի, դա առաջին քայլն էր, իհարկե մենք տեսնում ենք նաև այս վերջի տարիները, որ ամերիկյան ռազմանավերը Իրանի այդ ջրային տարածքի մոտ ման են գալիս, Հայաստանում այսպես եղավ, այսինքն Ղարաբաղում այսպես եղավ, և ադրբեջանական տարածքը մեծացավ, ադրբեջանական սահմանը մեծացավ, այն մյուս կողմն է Թուրքիան գայակ էր, որը նույնպես թշնամի է Իրանին և Իրանը այդպես էլ ընդունում է, կա մի փոքր հատված այդ մեղրի միջանցքը, որը դեռ կապ է տալիս Պարսկաստանի համար դեպի հյուսիս։
Միս կողմից այդ Աֆղանիստանի խնդիրն էլ կարենք սրան ավելացնենք, չմոռանանք նաև իհարկե, որ Պակիստանն էլ արդեն ակտիվացավ, Պակիստանն էլ Թուրքիայի, Ադրբեջանի հետ սերտ հարաբերություններ ունի, այսինքն արևմուտքի հետ ՆԱԹՕ-ի հետ սերտ հարաբերություններ ունի, ինչքան էլ որ ասեն թե ինչ որ պրոբլեմներ կա, եւ Աֆղանիստանը այսօր Աֆղանիստանում այսօր Տալիբանն է, որի հետ արևմուտքը հատկապես Ամերիկան այսօր շատ լավ միանգամից հարաբերություններ ունի, եւ թուրքերը այնտեղ են եւ հավանաբար մնալու են այնտեղ, եւ Աֆղանիստանը սահման ունի թե Պարսկաստանի հետ, Իրանի հետ, թե Ռուսաստանի հետ։ Դա շատ կարևոր հանգամանք է եւ կարծում եմ, որ դա օգտագործելու համար կատարվեց այս ամբողջ աֆղանական խաղը։ Եվ Իրանը իհարկե նկատում է այդ բանը, բայց առաջի հերթին ամենամեծ վտանգը ինքը տեսնում է Ադրբեջանի կողմից, որտեղ իր ասածով իսրայելական գաղտնի գործակալները վխտում են, գուցե ինչ որ քայլեր են անում, եւ Իրանը դա հաստատ ավելի լավ գիտի, քան ես, իհարկե, կամ մենք բոլորս, եւ հաստատ ինչ որ մի բաներ կան այնտեղ, որ Իրանը այսքան մտահոգված եւ այսքան վախեցած է, իր բանակի ամենահզոր տարերը է բերեց այնտեղ, հավաքեց զորավարժություններ է անում, եւ այն իհարկե զորավարժություններ են անում նաեւ Թուրքիան, Ադրբեջանը, եւ այստեղ ինչն է դակեր մասնակցեց նաեւ Վրաստանը այս գործի մեջ, Թուրք, Ադրբեջանը, վրաստական զորքերի զորավարժություն, դա շատ հետաքրքիր է։ Հիմա տեսեք, այստեղ մի կողմը, մի բլոկը, արևմտյան բլոկը, որտեղ Թուրքիան, Ադրբեջանը եւ այլն այնտեղ համագործակցում են, արևմտյան բլոկը ուզում է մի միջանցք, մի ճանապարհ արևելք, արևմուտք ուղղությամբ, Մեղրին օրինակ, իսկ այս բլոկին, հակադարձ բլոկին, որտեղ կարելի է գլխավորները ասել Իրանը, Ռուսաստանը, Չինաստանը, մասամբ նաև Հնդկաստանը եւ Հայաստանն էր մի ժամանակ, այս սրանք էլ ուզում են հյուսիս-հարավ միջանցք ունենան։ Տեսնում եք վերջի ժամանակվա լուրերը, որ Իրանը արդեն Հնդկաստանի հետ համագործակցում է, որ այստեղ մի հյուսիս-հարավ միջանցք ստեղծվի, տեսնում եք, այստեղ խաչվում են այս շահերը։ Պարոն Լոկմագեզյան, եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, իսկ ինչ դերակատարում ունի Վրաստանը ստեղծված այս իրավիճակում։ Այստեղ գլխավոր օղակը, թույլ օղակը Վրաստանն է։ Հայաստանին էլ մի կեր համոզեցին եւ այլն, կամ կհամոզեն, եթե վերջ-վերջո կարան, այսպես ասած, գլխին տան ու համոզեն, բայց այստեղ Վրաստանն է, որը արդեն տարիներ շարունակ, հատկապես Սահակաշվիլիից հետո, արևմտյան թեքում ստացավ, եւ այսօրվա կառավարությունն էլ այդպես շարունակում է, եւ այստեղ տեսնում ենք, որ Վրաստանի գործունեությունը հայանպաստ չէ, 44 օրվա պատերազմում էլ մենք դա տեսանք, Վրաստանը մեզ խանգարեց ինչ որ դրսից, ասենք Ռուսաստանից զենքսինամթերք ստանալում, սակայն Թուրքիային ճանապարհ տվեց ինչ որ զենքսինամթերք փոխադրելու համար, եւ հիմա նորից զորավարժությունների է մասնակցում Վրաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, շատ կարեւոր հանգամանք է, եւ այստեղ թույլ օղակն է բանի համար, այս երկրորդ բլոկի համար Վրաստանը, եթե Վրաստանի իմիջիալոց բանի Վրաստանի բանը ղեկավարը եկավ Հայաստան չէ, Փաշինյանը տեսակցելու, դա ամեն մեկը, ամեն ինչ իրար հետ փոխկապակցված են, որովհետեւ արդեն խոսում էր այդ իրանական ծրագրի մասին, մի կորիդոր բացել մինչև վերև հյուսիս, եւ դրա հետ կապված է հավանաբար, որովհետեւ ինչպես ասում եմ, թույլ օղակն է, Վրաստանին պետք է համոզենք, որ այս գործը գլուխանվի, թե չէ, եթե Վրաստանը չհամոզվի, դա չի լինի, այդ հյուսիս-հարավ միջանցքը չի ստեղծվի, իհարկե այստեղ արևելք, արևմուտք միջանցքը կա, որտեղ Հայաստանին պետք է համոզեն, որ այդ միջանցքը ստանան, իհարկե այստեղ Հայաստանը ավելի իրեն համոզված է ցույց տալիս այդ բանում, անգամ ես կարամ ասեմ, որ Ադրբեջանից էլ շատ ոգևորված է այդ
միջանցքով, չնայած Հայաստանի ղեկավարները միշտ էլ ասում են, որ դա միջանցք չէ, դա ճանապարհ է միայն, սակայն ես շատ գասկացներ ունեմ այդ առումով, եւ անգամ թուրքերը մի ծրագիր են ունեն, եթե անգամ ասենք Հայաստանին դժվար լինի համոզել, որովհետեւ եթե ասենք ժողովրդական ընդվզում լինի դրա դեմ, դա էլ կարող է ծրագրում են իհարկե, կամ ինչ որ ուրիշ պատճառներով, ասենք Իրանի պատճառով, օրինակ Իրանը չի ուզում, որ իր ճանապարհը փակվի դեպի հյուսիս գնացող, մի ծրագիր էլ ունեն թուրքերը, ասում են լավ թունել կկառուցենք, նույն տակից մենք կնանք կան, ու գեն վերևը ձեր կապը կունենաք, ձեր երկիրը կունենաք, ոչ մի բան չի լինի, այստեղ խնդիրը այն է, որ ինչի համար ուզում է Թուրքիան այդ կորիդորը, այդ միջանցքը, ինչի համար է ուզում, տեսեք, եթե խնդիրը լինի բերներ փոխադրելու համար, կամ այսինքն հասարակ բերների մասին է խոսքը իհարկե, կամ մարդկանց տեղափոխելու համար եւ այլն, դրանք ունեն, այնեն երկու հատ ճանապարհ ունեն, վերջի տարիներին գիտեք Ղարսից Թիֆլիս երկաթուղի կառուցվեց, որը կապում է Ղարս Թիֆլիս Բաքու, եւ կարան իրենց ուզածը մինչեւ Չինաստանի Փարիզները տանել, այսինքն պրոբլեմ չկա, մյուս կողմից Իրանի վրայով էլ ունեն այդ ճանապարհը, եւ Իրանը նաեւ նորից բան արեց, ներկայացրեց այդ բանը, որ լավ, եթե ճանապարհ եք ուզում, ես դες ճանապարհ տալիս եմ, ճանապարհ կա երկաթգից կա Թուրքիայից Իրան, երկաթգից կա Նախճեվանից Իրան, երկաթգից կա Ադրբեջանից Իրան, եւ Իրանից դեպի Թուրքմենիստան եւ այլն դեպի Արևելք, ինչ եք ուզում, կարող եք իրարել, Իրան հետ հաղորդակցվեք, գնալ կա, կարող եք գնալ ուր ուզում եք, մինչեւ նորից Չինաստանի սահմանը, բայց չէ, եթե Թուրքը այսօր անպայման բնդում է, որ ոչ, ոչ այս ճանապարհն եմ ուզում, ոչ այս ճանապարհն եմ ուզում, ակնհայտ որ կարա օգտագործի, եւ այն Թիֆլիս ճանապարհը օգտագործում էլ քիչ միջ իհարկե, դա իհարկե ավելի շատ ստրատեգիկ բան էր, դրա համար այսօր շատ չեն կարողանում էլ օգտագործել, պետք էլ չէ դա, անպայման մի հատ Հայաստանի միջով մի հատ սուվերեն տարածք են ուզում, սուվերեն ճանապարհ են ուզում, եթե սուվերեն ճանապարհ ես ուզում, եթե մարդ պիտի ուղղակի հիմար լինի, չհասկանալու համար, թե ինչ ծրագրվում է այստեղ, իրենք ուզում են ուրիշ բաներ փոխադրեն, այն բաները, որոնք օրինակ 44 օրվա պատերազմի ժամանակ չկարողացան փոխադրել, բանը Իրանը չթողեց, Վրաստանն էլ մասամբ թողեց իհարկե, ու օթոնավներով էլ տանել բերելը շատ դժվար է այդ ամեն ինչը, բայց եթե ճանապարհ ունես, այն եթե մի հատ երկաթգից կառուցես, լինի հողի վերեսին, թե լինի հողի տակը, իրենք պատրաստ են տունել, բայց տունելը իրենցը պիտի լինի, իրենք պիտի չստուգվեն, այսինքն այնտեղ պիտի հայ ոստիկան, մաքսավոր եւ այլն չլինի, որ բերները ստուգե, ինչը տանում բերում եւ այլն խանգար է, իրենք իրենց տարածքն են ուզում, որ իրենք հանգիստ կարողանան տանեն բերեն ինչ ուզում են, դա է ամբողջ խնդիրը, եւ ասում եմ նորից կրկնում եմ, դա չհասկանալու համար մարդ կամ պիտի ծայրագույն հիմար լինի, կամ էլ Հայաստանի թշնամի լինի։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ, կհանդիպենք։